Ոջույն Սյունիքից եւ Արգելի դիտողներ, թողարկումը սկսենք սահմանային ճգնաժամից Հայաստանի ու Արցախի եւ մի փոքր վիճակագրություն ներկայացնեմ եւ նախապես էլ նշեմ, որ այդ վիճակագրությունը եւ մեր հաղորդման ընթացքում կարող է փոխվել եւ հաղորդումից հետո եւ դրանից առաջ. Ուզում եմ ձեզ ներկայացնել նոյեմբերի ամսվա ընթացքում, որքան եւ ինչպիսի սադրանքների է դիմել Ադրբեջանը. Միայն նոյեմբերի ամսվա ընթացքում, միայն միջև ամսի ամսի 29 դերարյալ, ադրբեջանական ուժայները կրակ են բացել Հայաստանի սահմանի, մասնավորապես արևելյան հատվածում, շուրջ 16 անգամ. Թշնամու կրակոցից մենք երկու վիրավոր ունենք եւ նոյեմբեր ամսում մենք երկու մահ ունենք բանակում. Առաջին մեր զինվորը մահացել է գողաշրջման հետևանքով մեքենայի, մյուս զինվորը զինակիցն է պատահաբար կրակել նրան ըստ պաշտպանության նախարարության. Նոյեմբեր ամսվա մեջ 9 անգամ մեր պաշտպանական գերատեսչությունը հերքել է Ադրբեջանի պաշտպանության նախարարությանը, սա Հայաստանի մասով եւ Արցախի մասով նույնպես շնորհին ակտիվացել է, ագրեսիվ է դարձել եւ նշենք, որ պաշտպանության բանակը այս ամսվա ընթացքում 15 անգամ հերքում է տվել Ադրբեջանին, նոյեմբերի 21-ին եւ նոյեմբերի 28-ին է ադրբեջանական զինուժը խախտել հրադադարի ռեժիմը, կրակ է բացել, ինչի հետևանքով մենք 3 նոյեմբերի 28-ին երկու վիրավոր ենք ունեցել։ Հետահարգելի դիտողներ, այս վիճակագրությունը մեզ ստիպում է ենթադրել, որ այո, Հայաստանի եւ Արցախի սահմանի լարվել է իրավիճակը, լարվում է իրավիճակը ակնհայտորեն, եւ Արիևը իր խոսքերում եւ իր գործողություններով ապացուցում է, որ մտադրություն ունի եւ Լաչինի միջանցքի ուղղությամբ ագրեսիայի գնալ եւ Հայաստանի սահմանին, մասնավորապես Ջերմուկ, Սյունիք, Գեղարքունիք եւ այլն։ Բնականաբար պարզ տրամաբանությունը հուշում է, որ առաջին քայլը հայկական կողմի պետք է լինի բնականաբար Արիևի ապորժակի զսպումը։ Տեսեք, այդ զսպելը ըստ փորձագետների Միշելի միջնորդությամբ չի հաջողվի, և զլակները փորձագետներն ուղում են դեպի Ռուսաստանի դաշնություն, սակայն որոշ փորձագիտական շրջանակներ էլ նշում են, որ այս իշխանությունները հարաբերությունները փչացրել են նաև Ռուսաստանի դաշնության հետ։ Հարգելի դիտողներ, մի փոքր խոսենք սոցիալ-տնտեսական թեմայից, ուրեմն նշենք, որ Արմավիրի մարզում մարդիկ քանդել են իրենց խաղողի այգիները եւ իրենց խոսքով պատճառը մթերումն է։ Տեսեք, իրավիճակը հետեւյալն է, 40 տոննա բերք ունեն, բայց մթերման հետ կապված միայն 17 տոննայի մասով է օրինակ պայմանագիրը կնքվում, իսկ թե ինչ պիտի լինի մյուս մասի հետ այդ խաղողի, հայտնի չէ, իսկ իրենք վարկերի տակ են ճգրում, ինչպես իրենք են ասում, վարկեր, պարտքեր, տոկոսներ եւ այլն։ Մասնագետների խոսքով, եթե անցած տարի օրինակ խաղողը մթերվում էր 100-ից 150 դրամով, պետք է այս տարի դառնար 200, չդարձավ, և գաղտնիքը սա է, որ ըստ էության տեղի ունենում այդ խաղողի այգիների քանդումը, և ընդհանրապես այդ սպանդը խաղողի այգիների, եթե այսպես շարունակվի, շատ լուրջ խնդիր կարող է ստեղծել գնի հետ կապված, խաղողի գինը կբարձրանա, այս պայծառությամբ շուկայում օրինակ խաղողը 350-400 դրամ է վաճառվում, դա դեռ միայն շուկաներում և խանութներում, իսկ սուպերմարկետներում որոշակիորեն մի փոքր այլ բարձր գին է, և այսպես շարունակվելու դեպքում ըստ մասնագետների էլ ավելի է բարձրանալու, բայց միաժամանակ նաև այս համատարած սպանդի այգիների դեպքում նաև կարող է լուրջ վնաս հաստվել կոնյակագործությանը, խաղաղագինեգործությանը, որովհետև միջազգային շուկայում մենք ուրույն դեր ունենք և դա կարող է վնասել ըստ էության դրան, իսկ մենք այդ դերը շատ դժվարությամբ ենք ձեռք բերել, փաստորեն ստացվում է, որ այսպես շարունակվելու դեպքում կարող ենք հեշտությամբ կորցնել այդ դերակատարությունը միջազգային շուկայում։ Հարգելի դիտողներ, եւ մի փոքր խոսենք խոստումներից եւ համեմատենք իրականության հետ եւ փորձենք հասկանանք ըստ էության որքանով էին դրանք իրատեսական։ Խոսքը Նիկոլ Փաշինյանի խոստումների մասին է, որ օրինակ դրանցից մեկը նատվել է 2021-ի հունիս ամսվա նախընտրական քարոզարշավի խորհրդարանական ընտրությունների, նա խոսել է գերիների մասին, խոստացել է ընթացքում վերադարձնել, բայց մի շատ քննարկվող, այսպես ասած, միտք է արտահայտել, ասել է, որ մեր գերիները 1-2 ամիս կսպասեն։ Նախ գերիները միջև այս պահը սպասում են գերիների մի մասը, բայց փորձենք մի փոքր շատ կարճ վերլուծել։ Տեսեք, ինչ է նշանակում գերիները 1-2 ամիս կսպասեն։ Ինչ է նշանակում լինել գերության մեջ։
Գերության մեջ այն էլ Ադրբեջանի Բաքվի բանդերում նշանակում է ռեժիմով ծեծի ենթարկվել, անարգվել, բռնության ենթարկվել. Բայց օրինակ ոչ ոք չի մտածում, չէ՞, իշխանություններից ովքեր են մտածում օրինակ ապանցի Ալյոշա Խոսրովյանի ընտանիքի մասին. Ալյոշան միջև հիմա չի վերադարձվել հայկական կողմին, նա դատվել է 20 տարով Բաքվում. 1-2 ամիս կսպասեն գերիները, հետևությունները և կարծիքները ձեզ եմ թողնում, հարգելի դիտողներ. Եվս մեկ խոստման մասին եմ ուզում խոսել կոնկրետ քաղաքացիական պայմանագրի կուսակցության ծրագրի մասին, ընտրությունների նախընտրական ծրագրի մասին, խոսքը 2022 թվականի ընտրությունների ծրագրի մասին է, որտեղ նշվում է եւ նշվում է Արցախի նախընտրի մասին, եւ ուզում եմ ուղիղ մեջ բերել. Բանակցային գործընթացում Հայաստանի առաջնահերթություններից է լինելու այն տարածքների դեօկուպացիան, որի վրա ինքնորոշվել է Արցախի ժողովուրդը, նախ եւ առաջ նախկին լղի բնակավայրերի վերադարձն Արցախի վերահսկողության ներքո խաղաղ բանակցային ճանապարհով, ինչը հնարավորություն կտա տեղահանված անձանց վերադարձնել իրենց տներ. Խոսքը նաեւ այս դեպքում Շուշիի հադրութի մասին է վերաբերում. Հիմա այս սահմանային ճգնաժամային իրավիճակում դուք արդյոք հարգելի դիտողներ, իրատեսական եք համարում, որ օրինակ առաջիկա տարիների ընթացքում այս իշխանության քաղաքականության հետևանքով, վարած քաղաքականության հետևանքով, դիվանագիտությամբ կամ օրինակ ուժով հնարավոր է վերադարձնել Շուշին և Հադրութը. Եթե մի իշխանություն ասում է օրինակ, որ Սև լճի 30%-ի համար հոգրիվ չենք անելու, արդյոք այդ իշխանությունը ըստ էության պատրաստ է ուժի միջոցով վերադարձնել Շուշին, վերադարձնել Հադրութը և մյուս հայկական տարածքները, հայկական բնակավայրերը և քաղաքները. Արդյոք խիստ կասկածելի չէ։ Եվ արդյոք այս իշխանությունները պատրաստ են համապատասխան հրամաններ տալ բանակին, և արդյոք մեր բանակը չի կարող արդյոք իր առջև դրված խնդիրները կատարել։ Էլ չեմ խոսում բանակցային գործընթացի մասին։ Արդյոք այս իշխանությունները պատրաստ են վարել այնպիսի մի դիվանագիտություն, այնպիսի մի քաղաքականություն վարել, որ կարողանան բանակցություններով հետ վերադարձնեն Շուշին, Հադրութը և մյուս մեր օկուպացրած տարածքները։ Խիստ կասկածելի է։ Հարգելի դիտողներ, այսքանից հետո ինձ մնում է ասել. Միտքացեք։